Արցախը հայկական նա թե չէ հարցիս պատասխանի։ Բա դու էլ իմ հարցիս պատասխանի։ Արցախում հայկա թե չէ։ Արցախում հայկա։ Տվյալ բնակավայրը, որտեղ ապրում են բնակչություն, այդ բնակչության ազգի անունն է էլի կրում, ոսկի հայկական բնակավայր, ռուսական, եզդիական, ասորական բնակավայր։ Արցախում ինձ ասա հայ են ապրում, եթե հայ են ապրում, հայկական բնակավայր է։ Բայց դու ուղիղ քո հարցը, ես կարամ փոխեմ ուրիշ ձև։ Արցախը պատմական հայկական է, այո։ Արցախը իմ հայրենիքն է, այո։ Իմ ծննդավայրն է, այո։ Արցախը հույսդ կտրել ես, որ էլ չի գա։ Ես կասեմ, որ չէ, հույսս չեմ կտրել, բայց առայժմ ժամանակ է, որ Արցախը հայկական վերահսկողությունից դուրս է։ Ոչ միայն Հայաստանի Հանրապետության վերահսկողությունից, այլ նաև հայկական վերահսկողությունից։ Արցախը կմնար հայկական, եթե Գևորգին դու շուտվար ես հետևեին, եւ քո նման շատ մարդիկ հետևային արցախցիներ իմ խոսքին։ Այն ժամանակ Արցախի հայկական լինելիությունը 98% ապահովված էր, երաշխավորված էր։ Հարցը այն է, որ պատերազմով հարցը արդեն չէր լուծում։ 20 թվականից հետո այլ իրավիճակ էր եւ այլ դիվանագիտական լուծումներ էր պահանջում, որի համար Ղարաբաղի կլանը նախընտրեց, որ ինքը Ղարաբաղցիներին թողնի այդպես վիճակում, սոված, որ տեղահանվեն ու տեղահանվելուց էլ դեմը չի փակել ժողովրդի, որ ապացուցի, որ ես սխալվել եմ, չեմ կարացել ձեր հարցերը լուծել, բայց մի հելեք եկեք մնանք այս օղը պահենք պահպանենք։ Իրանք նախադրել են, որ հայաթափվի Ղարաբաղը։ Լրիվ Ադրբեջանի ծրագիրն է գործել։ Ու վերջում էլ Ադրբեջանը բռնել է տարել ընդ իրանց պահում է, որովհետև երևի էլի պետք է, որ Հայաստանին վնասեն այդ մարդիկ, որովհետև դրանք նվեր են Ադրբեջանին այդ մարդիկ։ Ես անձնապես ոչ մեկի կողմնակից չեմ, ես չեմ քարոզել ոչ մեկին գնան ընտրեն։ Ընդհանրապես հակաքարոզարել են, որ ռուսամետ ուժերի խնդրում են մի ընտրեք։ Եվ ես դա կարծում եմ յուրաքանչյուր հայ մարդ պետքա չնեղանա, նույնիսկ եթե համաձայնել չի իմ հետ, որ ես դեմ եմ ռուսական ուժերին, պետքա բաց համաձայնի, որ իմ ասածը վատ բան չի, ես ասել եմ լավ ընտրեք նոր ուժերի, շատ եմ դրա մասին ասել, ովքեր որ ճիշտ է չկտրած ձմերուկ են, էլի չգիտես խակ են ալնելու, մեջ կանաչ ալնելու թե կարմիր, Նիկոլին արդեն կտրել տեսել են, Քոչարյանի Սամվել Կարապետյանին կտրած տեսացինք։ Բայց դե աստված տա, որ ես Կարապետյանի ուժի մասով սխալվեմ, ես կարծում եմ նույն 5 տարվա կինոն ալնելու, ինչ էս իրար հանդեպ զրպարտանք, իրար հանդեպ անհարգալից խոսք վիրավորանք, այս 5 տարվա մեջ նույնը էլի կկնվելու է, որի համար Գևորգը պետքա մի քիչ ավելի շուտ առողջությունը վերականգնի, որ անցնի իր կոպիտ ու կոշտ գործի։ Մերսի, սխալվում ես։ Դե Դոնալդ Թրամփ, թող աստված տա սխալվի։ Ես կուզենայի, որ խորհրդարանը նմաներ խորհրդարանի, ոչ թե ռազմորքի վայրի, բեսեդկայի։ Դերմեք ես չեմ թույլատրեմ, որ բեսեդկայի վերածեն, իրար անձնական տիրույթ մտնեն, բանց է բեսեդ։ Իսկ ես TikTok-ի լայվ այլ պրինցիպ որ տենցել ըլնի նորմալ է, բայց ազգային ժողով խորհրդարան։ Այդքան մարդ հնդեն ստաց ազգի առաջ ինչ են ցույց տալիս։ Այս 5 տարի է ձեր սրտով էր, կարա ինչ է լիքը հարցեր լուծեին, որոշումներ կայացնեին, օրենքներ ընդունեին, վատ օրենքները հանեին, լիքը գործեր ունեն անելու։ Բայց դրանց դուք սենց եք արել, մեկն ասում է դուք էլ սենց եք անում, դուք թալանել եք, ասում է դուք էլ եք թալանում, հա, մանկապարտ է, հենա իրար են ուտում արդեն սկսել է խի, Արա Պետրոսյան։ Դե յակ չեմ, բայց թող ինձանից զգուշոն է, որ բոլորին էլ իշխանությանն էլ, իշխանության աջակիցներ իմ լավ բարեկամներ։ Եթե ձեզ դուրս չի գալու իմ քննադատություն իշխանություններին, միմիկմանից ասեմ, դուք ինձ բլոկ եք, որից չտենակ, որովհետև դուք ձեզ դուր գա դուրս չգայից բլոկ եք, չբլոկ եք, ես շարունակել եմ իմ գործունեությունը ոչ ճիշտ եմ համարում։ Եթե գտնեմ, որ իշխանությունն է ստեղծում այդպիսի մթնոլորտ միջավայր, որտեղ որ ռազմորկեք հլնի, իշխանությանն եմ քննադատելու։ Եթե տեսնամ ընդդիմությունն անում, ընդդիմությանը ես ոչ մեկից շահ չունեմ, անձնական շահ ում կողմից ես։ Ես ասեցի Արինա ջան, ոչ մեկի կողմից եմ։ Ես ոչ մի կուսակցության, ոչ ընդդիմության, ոչ իշխանության աջակից չեմ։ Ես իշխանության լավ քայլերի, լավ գործերի աջակից եմ։ Սխալ քայլերը, որը չեմ ընդունում, չեմ կիսում, դրա մասին էլ հայտնում եմ։ Եթե ես լինեի իշխանության աջակից, ես ինչպես թույլ կտայի ինքս իմ իշխանությանը, իմ կուսակցությանը քննադատել։ Չեմ կարա ես քննադատեմ, իրավունք չունեմ։ Այն մի բլոգերի նման մի քանի բլոգերներ, որ իրանց կողմից փող են ստանում, խոսում, այ իրանցից դուք տեսացեք քննադատություն իշխանությանը։ Ոչ, բայց ես տալիս եմ քննադատություն։ Դա նաև վառ ապացույց, որ ես չունեմ կախվածություն ոչ մի առումով։
Ին վրա ոչ մի կամպրոմատ չկա, ինձ չեն ֆինանսավորում, այդ իսկ պատճառով ազատ մարդ եմ, բայց ես էլ այնքան մաքուր եմ ապրում, այնքան ճիշտ եմ մտածում, որ ասում եմ, չնայած նրան, որ բևեռացված է հայ հանրությունը, նիկոլական, քոչարյանական եւ այլն, եւ ես գիտեմ, որ քոչարյանականների կողմից կամ նիկոլականների կողմից միգուցե կոպիտ է, բայց տենց է, էլի հիմա պարակված է։ Ես ստանալու եմ որևէ խոսք ասելու պարագայում, ստանալու եմ վիրավորանք, նույնիսկ լինելու են շանթուլեք, որ հայհոյանք են տալու, նույնիսկ լինելու են, որ ավելի վատ շանթուլեք, որ ավելի վատ քֆուրներ են տալու, միևնույնն է, ես դա մի կողմ եմ դնում եւ ասում եմ, ոչ, ես պետքա լավին լավ ասեմ, վատին վատ։ Մի բան հաստատ գիտեմ, ես ինչ ճանաչում եմ, ես գիտեմ ինչ անում եմ, իշահ պետության եմ անում, ինչ անում եմ, մտահոգված եմ անում, ինչ անում եմ, ուզում եմ օգտակար լինեմ։ Երբ որ ես իշխանության լավ գործին ասում եմ, էսի լավ գործ է, ես դա իշխանությանը չեմ օգնում։ Ես օգնում եմ եմ չարությամբ լցված հային, ով որ իշխանության լավ գործը չի տեսնում։ Ես այդ մարդուն եմ օգնում։ Ասում եմ, օրինակ Վարդան կամ Մարկոս հանի ատելությունը մեջից, այս քայլ իշխանությունը լավ է արել, այստեղ ճիշտ չի արել, տես Վարդան, ես քո հետ համաձայն եմ, իշխանությունը այս մի քայլը ճիշտ չի արել, արի համաձայնվի, Վարդանը կարող է ընդունում, դե Մարկոսը բաց ասում է, այս բալամը մնաց տղաս փող է ստացալ, ընցալա Քոչարյանի կողմը, ասում Մարկոս, արի Վարդանի մոտ կային, այ ախմախ, ինչ փողից ես խոսում, բայց ես խոս չեմ տվել, ես որ ինչ տենամ դրանից եմ խոսալու, Վարդանն ասում է Մարկոս, заткнись, да, пожалуйста, это человек правильно говорит, այս մի քայլը Ինձ համոզել է, որ Գևորգ ասել է Գևորգն ասել է ատելությունը մեջ թանի, աչքերդ բացվելու է։ Մարդու մեջ եթե ատելություն կա, նա կույր է։ Всё։ Ու տենց Վարդանն էլ Մարկոսի Կիրակոսին պետք է ես հասցնեմ մի այնպիսի կարգավիճակի հայ հանրության, հայ հասարակությանը, որ ինչ կա դրանից խոսան։ Էլ չի երազեն, բան անեն, պատկերացնեն զորտան երևակայություններին, լսեն ապա տեղեկատվություններ, Ադրբեջանի թեզեր, չգիտեմ, ընդդիմություն, որ ձգտում է իշխանության, կեղտոտ գործունեություն ծավալելով, բան, մարդիկ կան հասնեն այդ կարգավիճակի, որ ասեն լավ, զզվցրին թե ընդդիմություն, թե իշխանություն, թե ադրբեջանական ուժեր, թե ռուսամետ ուժեր, արա Գևորգը ոչ ադրբեջանամետ է, ոչ ռուսամետ է, ոչ իշխանամետ, ոչ ընդդիմություն, այս մարդը ոչ մի անձնական շահ չի հետապնդում, Իրանը պետական շահն է, եկեք սկսենք հետևել ինչ որ չափով Գևորգին։ Սա արդեն լիքը մարդ համոզվել են, բայց ես ապացուցելու եմ նաև նրանց բոլորին, ովքեր իմ հետևից զրպարտել են, բամբասել են, հերյակներ են տարածել, ես ապացուցելու եմ դա իմ գործնեությամբ։ Հիմա արել եմ այդքան էս 4 տարվա մեջ, ես շարունակել եմ եւս 4 տարի, եւս 6 տարի, եւս սաղ կյանքս, բայց էդ էլ ասեմ, եթե որևէ ուժ ինձ առաջարկի աշխատանք, որ ես այդ աշխատանքը անեմ, ու դրանով իմ բերանը չդառնամ փակած, ես կասկանդված չլինեմ քննադատելու իշխանությանը, ընդդիմությանը, քաղաքական ուժերին, ես կարող համաձայնեմ, նայած ինչ գործ կառաջարկեմ։